Նոյեմբերի 11-ին սպասվող եղանակային պայմանների կանխատեսմամբ եթերում աշխատում է Գագիկ Սուրենյանը, բարև ձեզ։ Առաջիկա օրվա ընթացքում մեր երկիրը կշարունակի գտնվել հարավից Իրաքի շրջաններից ներթափանցած արևադարձային տաք օդային հոսանքների ազդեցության գոտում, որոնք այս շաբաթվա ընթացքում կրկին չեն նահանջելու։ Արբանյակային լուսանկարը ցույց է տալիս, որ հանրապետության տարածքում տեղումնաբեր անբավարարության կուտակումներ չեն նկատվում։ Այսպիսով, այսօր գիշերը և վաղը ցերեկային ժամերին երկրի ողջ տարածքում սպասվում է առանց տեղումների եղանակ, օդի ջերմաստիճանը էապես չի փոխվի, պետք է ասեմ, որ օդի օրական միջին ջերմաստիճանը կլիմայական նորմայից բարձր է 4-ից 8 աստիճանով։ Այժմ տեսնենք, թե ինչ ջերմային ֆոն է սպասվում հանրապետության մարզերում։ Շիրակում գիշերը կգրանցվի 2-ից 6 աստիճան ցուրտ, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն։ Կոտայքի լեռնային գոտիներում այս գիշեր պետք է սպասել 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է։ Կոտայքի նախալեռներում գիշերը 3-ից 6, ցերեկը 17-ից 19 աստիճան տաքություն է։ Գեղարքունիքում գիշերը սպասվում է 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 13-ից 17 աստիճան տաքություն։ Լոռիում գիշերը կդիտվի 2 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն է։ Տավուշի նախալեռներում գիշերը 1-ից 4, ցերեկը 19-ից 21 և Տավուշի հովտային գոտում գիշերը 4-ից 9, ցերեկը 19-ից 22 աստիճան տաք է։ Արագածոտնի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 0-ից 4 աստիճան ցուրտ, ցերեկը 13-ից 16 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 2-ից 6, ցերեկը 16-ից 20 աստիճան տաքություն է։ Արարատյան դաշտում անոմալ բարձր ջերմային ֆոնը պահպանվում է, Արարատի նախալեռներում գիշերը սպասվում է 2-ից 6, ցերեկը 16-ից 20, Արարատի ցածրադիր գոտում գիշերը 0-ից 3, ցերեկը 19-ից 21 և Արմավիրում գիշերը 0-ից 2, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն։ Վայոց ձորի լեռնային գոտիներում այս գիշեր սպասվում է 1 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն, ցերեկը 14-ից 16 աստիճան տաք է, նախալեռնային հատվածներում գիշերը 0-ից 4, ցերեկը 19-ից 21 աստիճան տաքություն է։ Սյունիքի լեռնային գոտիներում գիշերը սպասվում է 0-ից 3 աստիճան ցուրտ, ցերեկը 14-ից 17 աստիճան տաքություն, նախալեռներում գիշերը 3 աստիճան ցրտից 2 աստիճան տաքություն է, ցերեկը 18-ից 22 աստիճան տաք է, իսկ հովիտներում գիշերը 4-ից 9, ցերեկը 23-ից 26 աստիճան տաք է։ Երևանում սպասվում է առանց տեղումների օր, այս գիշեր մայրաքաղաքում կդիտվի 3-ից 5, ցերեկը 18-ից 20 աստիճան տաքություն։ Այսպիսին էր մեզ սպասվող եղանակը Հայաստանում, ցտեսություն։